Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է մարդու ամենամեծ հարստության առողջության մասին։ Մենք հյուրընկալում ենք բարձրակարգ մասնագետների տարբեր բժշկական կենտրոններից, քննարկում հիվանդությունների ծագումնաբանությունը, ախտանշանները, ախտորոշումը եւ բուժման ժամանակակից ձևերը։ Ձեր հարցերով հաղորդմանը կարող եք մասնակցել նաեւ դուք, հարգելի հեռուստադիտողներ, զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով։ Նշեմ, որ զանգերը ընդունվում են հաղորդման եթերի ընթացքում, քանի դեռ բժիշկը տաղավարում է։ Կարող եք նաեւ գրել ձեր հարցը եւ ուղարկել մեր էլեկտրոնային փոստին shtapoknutyun@ararat.tv.am հասցեով։ Եվ այսպես այսօր խոսելու ենք հեպատիտների մասին եւ մեր հյուրն է լյարդաբան բժշկական գիտությունների տեխնացու Հասմիկ Ղազինյանը։ Բարև ձեզ, Տիկին Ղազինյան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Տիկին Ղազինյան, արդեն երկրորդ տարին է ես այս շփոթության մեջ եմ ընկնում։ Մայիսի 19-ը բժշկական որոշ օրացույցներում նշված է որպես հեպատիտի դեմ պայքարի միջազգային համաշխարային օր, բայց մասնագետները ավելի շատ հակված են հուլիսի 28-ին այդ օրը նշելուն, չնայած երևի թե սա այն խնդիրն է, որ եթե նույնիսկ մի քանի օր էլ ավելի տրամադրվեր կամ նույնիսկ շաբաթով շաբաթ նշվեր, հա, հեպատիտների դեմ պայքարի արժեր, դա վիճակագրությունն է փաստում, այո, ինչ նոր տվյալներ կան վիճակագրական աշխարհում եւ Հայաստանում հեպատիտի տարածվածության։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ կրկին անգամ հրավերքի համար, որովհետեւ ինչպես նշել եմ, լավագույն կանխարգելման միջոցը դա իրազեկությունն է բոլորի համար, թե քաղաքացիների համար, թե բժիշկների բուժ անձնակազմի համար։ Դուք բոլորովին չեք շփոթվել, դուք ճիշտ եք, նախկինում հեպատիտների դեմ պայքարի եւ իրազեկության օրը նշվում էր մայիսի 19-ին, բայց ինչ-ինչ պատճառով վերջերս այն նշվում է հուլիսի 28-ը, որը համարվում է հեպատիտների դեմ պայքարի եւ իրազեկության օր միջազգային առումով։ Իսկապես հեպատիտները համարվում են լուրջ գլոբալ խնդիր ամբողջ աշխարհում, աշխարհի բոլոր երկրներում, որը կապ չունի երկրի չափերի եւ ազգաբնակչության հետ։ Հեպատիտները, հեպատիտ ինքը կոչվում է լյարդի բորբոքում, որը կարող է լինել վարակային եւ ոչ վարակային։ Այսօր մենք հիմնականում կխոսենք ինֆեկցիոն, վարակային, վարակային հեպատիտների մասին։ Ինչպես նշվել է մի քանի անգամ, եւս մեկ անգամ ավելացնեմ, որ հեպատիտները, վիրուսային հեպատիտները լինում են երկու տեսակի։ Կոչվում է ենտերալ, երբ վարակը անցնում է բերանի խորոչով, դա հեպատիտ A-ն է եւ հեպատիտ E-ն է, եւ կոչվում է պար ենտերալ, երբ վարակը անցնում է արյունային արյունածին վիրուսների օգնությամբ եւ բժշկական գործիքներով եւ արյունային միջամտությունների արդյունքում։ Տիկին Ղազինյան, մինչեւ այդ դասակարգմանը եւ դրանց մանրամասներին անդրադառնալը, ճիշտ է այն տվյալը, որ մարդկանց 12 մարդուց մեկը հեպատիտ է ունենում։ Եվ արդյոք վիճակագրության մեջ կան առանձնացված խմբեր, թե ովքեր են հատկապես ռիսկային գոտում։ Դա ավելի շատ տղամարդկանց է բնորոշ, թե կանայք նույնպես շատ են հիվանդանում հեպատիտով, կան նման տվյալներ։ Ուրեմն ենտերալ վիրուսային հեպատիտները ամբողջ աշխարհում ապրում է նվազման տենդենց, այդ թվում եւ Հայաստանում։ Դա կապված է հեպատիտ A-ն, այո, դա կապված է հիգիենայի եւ կրթական մակարդակի բարձրացման հետ։ Այսօր Հայաստանը համարվում է այդ առումով ցածր տարածվածության երկիր, ինչ վերաբերվում է պարենտերալ հեպատիտներին կամ հեպատիտ B-ին եւ C-ին, ապա դուք ճիշտ եք, աշխարհում 600 միլիոն ազգաբնակչություն համարվում է ինֆեկցված այս երկու վիրուսով։ Դա նշանակում է, եթե աշխարհի ազգաբնակչությունը հաշվարկվում է 6 միլիարդ եւ ավելի, ապա ամեն 10-րդ 11-րդը ինֆեկցված է կամ հեպատիտ B-ով, կամ հեպատիտ C-ով։ Թե ով կլինի 12-րդը մեզանից, դա անկանխատեսելի է, այդ իսկ պատճառով հնչում է մի շատ գեղեցիկ կարգախոս, այն ավելի մոտ է, քան մենք կարծում ենք, խոսքը վերաբերվում է հեպատիտ B-ին և C-ին։ Եվ իսկապես սա
համաշխարհային առողջապահության կազմակերպության գլոբալ խնդիրներից, գերխնդիրներից խնդիր է համարվում, որովհետև այս ինֆեկցվածները լուրջ ռիսկի վտանգ են ներկայացնում լյարդի այնպիսի հիվանդությունների զարգացման, ինչպես լյարդի ցիրոզն է եւ լյարդի առաջնային ուռուցքն է։ Ես ճիշտ հասկացա, որ հնարավոր է մարդը, դուք խոսեցիք թվերի մասին, որի դեպքում մարդիկ կրող են հանդ, այսինքն մարդը ունենա հեպատիտի վիրուս, բայց ինքը չի մանա այդ մասին։ Այսպիսի կարգավիճակը, նախ պատասխանեմ ձեր նախկին հարցին, տղամարդիկ թե կանայք, սերը բոլորովին նշանակություն չունի, վարակելությունը կախված է ռիսկի ֆակտորների արկայությունից, որովհետև հեպատիտ B-ով և C-ով վարակվելու համար պետք է գոյություն ունենան վիրուսների փոխանցման ռիսկի ֆակտորներ, դրանք բավականին շատ են, մենք խոսենք մի քիչ հետո այդ մասին, ինչ վերաբերվում է ձեր հարցը, երկրորդ հարցը, թե արդյոք այդ ամեն մի ինֆեկցիայի դեմ օրգանիզմում հանդիպումից, ինֆեկցումից հետո ամեն մի ինֆեկցիայի դեմ օրգանիզմում առաջանում են հակամարմիններ, որոնք կարող են լինել պաշտպանիչ բնույթ, կրեն պաշտպանիչ և չզգամար հակամարմիններ, և որոնք սպոնտան ինքնուրույն ձևով վիրուսը հեռացնեն օրգանիզմից։ Ցավոք սրտի հեպատիտ C-ի նկատմամբ առաջացած հակամարմինները խիստ պաշտպանիչ բնույթ չեն կրում, այդ իսկ պատճառով հեպատիտ C-ի վարակվածության դեպքում տարբեր գրականության տվյալներով 55-85% անցնում է քրոնիկ ընթացքի, սա նշանակում է վիրուսով վարակվելուց հետո մոտավորապես 80%-ի դեպքում այն պահպանվում է օրգանիզմում, գոյատևում է օրգանիզմում տարիներ, տասնյակ տարիներ, տվյալ ինֆեկցվածը հնարավոր է չի մանա, որ ինքը ինֆեկցված է, և հիվանդությունը ախտորոշվի միայն ավելի բարդ և ուշացած ստադիաներում, ինչպիսին է լյարդի ցիրոզը և լյարդի առաջնային ուռուցքը, այսինքն վարակվածությունը դեռ հիվանդություն չէ, հակամարմին հայտնաբերելը դեռ հիվանդություն չէ, որովհետև մենք լյարդաբանները շատ հանդիպում ենք, ինչ որ անհատի մոտ կարող են հայտնաբերել այս կամ այն հակամարմին և ասել, որ դուք ունեք կամ հեպատիտ B կամ հեպատիտ C, ոչ, ախտորոշման համար կոմպլեքսային հետազոտություն է պետք, միայն կոմպլեքսային հետազոտության արդյունքում մենք կարող ենք ասել, մարդը համարվում է հիվանդ, թե ոչ, որովհետև ամեն մի հակամարմին դեռ չի նշանակում շարունակական վիրուսային ինֆեկցիա։ Հասկանալի է։ Տիկին Խազինյան, դուք նշեցիք A, B, C տիպերի մասին և ասացիք, որ ան բերանի խորոչի միջոցով է հայտնվում մարդու օրգանիզմում։ Ինչպես ցանկացած աղիքային ինֆեկցիա։ Այո, B-ն և C-ն արյան միջոցով։ Խնդրում եմ ասեք, այլ դասակարգումներ նույնպես կան, այսինքն այդ հեպատիտների տարատեսակները միմյանցից տարբերվում են նաև իրենց կլինիկայով, թե դա միայն հարուցչի հետ կապված տարբերություն է։ Իհարկե, տարբերվում են և կլինիկա, վիրուսային հեպատիտան ինքը կրում է սուր ընթաց, երբեք չի անցնում քրոնիզացիա, այսինքը եթե մանկական տարիներում հիվանդանում են վիրուսային հեպատիտայով ժողովրդի կողմից ընդունված դեղնախտով, ապա այն տարիներ հետո այլևս ոչ մի գոյության որևից է նշան չի ակնարկում, այսինքն նա ընդանում է ընդամենը մի քանի ամիս, ավարտվում է առողջացումով և քրոնիզացիայի որևից է նշան չունի և քրոնիզացիայի հակում չունի։ Ինչ վերաբերվում է հեպատիտ B-ին և C-ին, ապա նրանք ունեն քրոնիկ ընթացքի հավակնություն, առավել քան հեպատիտ C-ն, քան հեպատիտ B-ն, եթե հեպատիտ C-ն կարող է 55-85% վարակվելուց հետո անցնել քրոնիկ ընթացքի և դառնալ պատճառ այս կամ այն լյարդի լուրջ հիվանդության, ինչպես լյարդի ցիրոզն է և լյարդի առաջնային ուռուցքը, ապա հեպատիտ B-ի քրոնիզացիան կախված է այն տարիքից, որի ժամանակ որում վարակվում է անհատը։ Երեխաների մոտ հեպատիտ B-ով վարակվածությունը 95% բերում է քրոնիզացիայի, մեծահասակների մոտ հեպատիտ B-ով վարակվածությունը
միայն 5% է բարեբախտաբար բերում քրոնիզացիայի։ Այնուամենայնիվ 1989 թվականից հեպատիտ B-ի դեմ ստեղծված է վակցինա, որը գործում է 153 եւ ավելի երկրներում, այդտեղ մեր հանրապետությունում։ Ավելացնեմ, որ 1999 թվականից այն կրում է պետական ծրագիր բոլոր ծնված երեխաները անմիջապես պատվաստվում են հեպատիտ B-ի նկատմամբ, արդյունքը այսօր վերջին 10 տարիների ընթացքում միջև 14 տարեկան երեխաների մոտ որևիցե մեկ սուր հեպատիտ B-ի դեպք չի դրանցվել։ Այսինքն դուք որպես լյարդաբան նույնպես կողմեք պատվաստումների ծրագիրը, որովհետև պատվաստումների մասին ամենատարբեր խոսակցություններն են երբեմն լինում, չնայած միջազգային համապատասխան կազմակերպությունները Հայաստանը ճանաչեցին լավագույններից մեր տարածաշրջանում, որ իրականացնում է պատվաստումների ազգային ծրագիրը, եւ դրա հաշվին, ասենք, Կարմրուկի վերջին բռնկումները Վրաստանում եւ Իրանում չհասան Հայաստան, որովհետեւ մերոնք պատվաստումները հավուր պատշաճի կազմակերպել էին։ Դուք էլ ձեր մասով, հեպատիտի մասով, հա, ասում եք, որ դա ճիշտ է, եւ ծնողները պետք է չխուսափեն դրանից։ Ես չգիտեմ ինչ կարծիք կա պատվաստանյութերի մասին Հայաստանի Հանրապետությունում, այնուամենայնիվ դրա վառ ապացույցը այսօրվա իրականությունն է։ Չունենք Կարմրուկի բռնկում, չունենք Կարմրախտի բռնկում, չունենք դիֆտերիայի բռնկում, չունենք պոլիոմիելիտի բռնկում, եւ վերջապես վերջին 10 տարիների ընթացքում միջև 14 տարեկան երեխաների մոտ չկա որևիցե վիրուսային հեպատիտ B-ի արձանագրում։ Հետևաբար պատվաստանյութը ճիշտ է, պատվաստումը իմ կարծիքով որպես մասնագետ պարտադիր։ Հասկանալի է։ Տիկին Ղազինյան, մենք ունենք առաջին հարցը ինտերնետով։ Գրում է տղամարդ 31 տարեկան, ասում է, ես 5 տարեկանում հեպատիտ A եմ տարել, հետո 12 տարեկանում B տեսակի հեպատիտ է եղել ինձ մոտ, հիմա ինչ անեմ, ասում է, սպասեմ C տեսակին, դա պարտադիր է, որ A-ից եւ B-ից հետո անպայման զարգանացեն։ Դուք մի փոքր նշեցիք այդ մասին, խնդրում եմ ավելի մանրամասը։ Բոլորովին պարտադիր չէ, որը սպասի հեպատիտ C-ի վարակելությանը, որովհետեւ ժառանգական նախատրամադրվածության այս կամ այն ինֆեկցիայի նկատմամբ չկա։ Հեպատիտ A-ն որպես կանոն վարակվում է մինչև 14-15 տարեկան երեխաները եւ որպես կանոն անցնում է անհետևանք։ Հեպատիտ B-ն վարակվել է, որովհետեւ ինչ որ ռիսկի ֆակտոր է եղել, որից վարակվել է տվյալ անձնավորությունը։ Եթե ռիսկի ֆակտորը չկրկնվի, որը կարող է տալ վարակելության հեպատիտ C-ով, ապա 100%-ով ինքը չի վարակվի։ Այսինքն այստեղ սպասել ժառանգական կամ գենետիկ նախատրամադրվածության դա ճիշտ չէ։ Ընդամենը պետք է կանխել բոլոր ռիսկի ֆակտորները եւ պարենտերալ հեպատիտները հանդինս հեպատիտ B-ի եւ C-ի եւ հանգիստ ապրել եւ հանգիստ ապրել։ Տիկին Ղազինյան, մենք խոսեցինք հեպատիտների դասակարգման մասին, բայց խնդրում եմ հիմա ներկայացնենք այն ախտանշանները, որով մարդիկ կարող են հասկանալ, որ գուցե իրենց մոտ հեպատիտ է զարգանում կամ արդեն որոշակի փուլի է հասել։ Շատ բարի, ախտանշանները բաժանվում են երկու խմբի՝ լյարդային ախտանշանների եւ ոչ լյարդային ախտանշանների։ Եթե հիվանդների մոտ զարգանում է դեղնուկային սինդրոմ, հատկապես սկլերաների եւ մաշկի դեղնություն, ապա միանշանակ հիվանդները դիմում են ինֆեկցիոն հիվանդանոց որպես վիրուսային հեպատիտ։ Սկլերան նկատի ունեք աչքի սպիտակուցային սպիտակուցները։ Այո, դա արդեն շատ հեշտ է ախտորոշել հեպատիտ է, որ հեպատիտն է, բուժումը կազմակերպել ճիշտ ձևով, եւ որպես կանոն ուզում եմ ասել, այն հիվանդները, որոնք ունեն դեղնություն եւ որոնց մոտ զարգանում է կլինիկա, որպես կանոն այդ հիվանդները ազատվում են վիրուսից ավելի հեշտ, քան այն հիվանդները, որոնք կարող են վարակվել, չունենալ ոչ մի կլինիկական ախտանիշ, սա շատ բնորոշ է հեպատիտ C-ին, միայն 20%-ի մոտ կարող է զարգանալ կլինիկական այս կամ այն ախտանիշը, ընդգրկված դեղնությունը, ընդգրկված թուլությունը, սրտխառնոցը, հոգնածությունը, ցավերը էպիգաստրիալ շրջանում,
Իսկ մնացած 80%-ի մոտ ցավոք սրտի ինֆեկցիան կարող է անցնել օրգանիզմ առանց որևիցե կլինիկական ախտանիշների եւ առանց իմացտալու, որ վարակված է արդեն տվյալ անհատը եւ հետագա տարիներին, տասնյակ տարիներ հետո արդեն ախտորոշվում է վիրուսային հեպատիտ C-ն բավականին ուշացած քրոնիկական վիրուսային հեպատիտի ստադիայում, թիրոզի ստադիայում կամ լյարդի առաջնային ուռուցքի ստադիայում։ Ինչ վատ է, որ այդքան, ինչպես ռուսներն են ասում, կավառնի, հա, բան է։ Պատահական չէ, որ հեպատիտ C-ն ինքը կոչվում է քնքուշ սպանող, սա է, սրա համար է ստացել այս տերմինը, որտեղ ինքը կարող է անցնել օրգանիզմ շատ լուրջ, բայց տարիների ընթացքում լյարդի լուրջ բարդությունների արդյունք կարող է հանդիսանալ։ Ինչ վերաբերվում է հեպատիտ B-ին, ապա նա նույնպես կարող է ընթանալ դեղնուկային ձևով եւ կարող է ընթանալ ոչ դեղնուկային ձևով։ Ոչ դեղնուկային ձևերը, որպես կան, նորից ընթանում են քրոնիկ ընթացքի, հատկապես մանկական հասակում հիվանդացած երեխաների մոտ, եւ նրանք էլ կարող են նորից լինել լյարդի ցիրոզի կամ լյարդի առաջնային ուռուցքի պատճառ։ Հասկանալի է։ Ես տեսնում եմ, որ մենք նորից ինտերնետով հարց ունենք։ Հեղինակը չի նշում իր տարիքը, սեռը։ Նա հարցնում է. Վերջին բռնկումը, որ Հայաստանում տեղի ունեցավ հեպատիտ C-ի, շատ հայտնի է, դա Քաջարյանի բժշկական կենտրոնի դեպքն էր, որ մի շարք մարդիկ վարակվեցին, դա որ տեսակն էր հեպատիտի, ինչպես են հիմա այդ մարդիկ, և ասում է, հիմա մարդիկ կարող են հանգիստ դիմել նույն բժշկական կենտրոն, վտանգը կասեցված է, և ինչպես է որոշվում, որ այդ վտանգը այլևս չկա, թե դեռևս պետք է վախենա։ Նախ ուզում եմ ասել, որ հեպատիտ C-ին բնորոշ են այսպես կոչված նոզոկամով կամ ներհիվանդանոցային բռնկումները։ Դա միայն Քաջարանում չէ, դա միայն Հայաստանում չէ, դա աշխարհի տարբեր անկյուններում գրանցված, արձանագրված դեպքեր են, այսպես կոչված հիվանդանոցային, ներհիվանդանոցային բռնկումները։ Որպես կանոն դա լինում է բժշկական գործիքների ոչ ճիշտ, ոչ նորմալ ստերիլիզացիայի արդյունքում, և մոտովրապես 15 հիվանդի մոտ, եթե ես չեմ սխալվում, առաջացել է սուր վիրուսային հեպատիտ C, որոնք ընթացել են հեպատիտ C, այո, որևիցե մեկի մոտ հեպատիտ B չկար, որևիցե մեկի մոտ վիճ ինֆեկցիա չկար կամ իմունոդեֆիցիտային ինֆեկցիա չկար, եւ իրենց մոտ ընթացել էր սուր ինֆեկցիայի ձևով։ Նորից եմ ուզում կրկնել, այն հիվանդները, որոնք ունենում են սուր վիրուսային հեպատիտ C որպես կանոն, իրենք ավելի շուտ ինքնուրույն ազատվում են տվյալ վիրուսից, ինքնուրույն։ Դրա համար մենք ունենք նմանատիպ հիվանդների մոտեցման կանոնակարգ։ Տվյալ հիվանդներին մենք հետևում ենք միջև 4 ամիս, մաքսիմում 6 ամիս։ Եթե հիվանդը ազատվում է վիրուսից ինքնուրույն, ապա նրան այլևս հակավիրուսային բուժման կարիք չկա։ Իսկ եթե տվյալ հիվանդները թևակողմ են 6 ամիս հետո, արդեն տվյալ հիվանդի մոտ հիվանդությունը կրում է քրոնիկ ընթաց։ Իսկ հնարավոր է ուշ լինի արդեն 6 ամիս հետո, եթե ոչ, 6 ամիս հետո արդեն նոր քրոնիկ ընթացք է լինում, 6 ամսից հետո բուժումը ճիշտ ժամանակն է, որ բուժվում են հիվանդները։ Քաջարյանցի հիվանդները, իդեպ ուզում եմ ասել, բավականին կազմակերպված, բավականին ընդգրկուն խմբով աշխատել են տարբեր մասնագետներ, էպիդեմիոլոգներ, ինֆեկցիոնիստներ, նախարարության աշխատակիցներ, վերահանվել բոլոր թերությունները, գրանցվել են բոլոր հիվանդները։ Ուզում եմ ներկայացնել, որ տվյալ հիվանդների բուժ, տվյալ հիվանդների բուժը սպասարկումը ներկայումս թե հետո գտնվում է պետության հոգացության ներքո, և եթե այդ հիվանդները կարիք ունենան հետագա հակավիրուսային բուժման, ապա պետությունը, նույն ինքը շրջանը, նույն ինքը մարզը, մարզի կոմբինատներից մեկը, բոլոր այս ծախսերի հոգացությունը վերջելևրա, այսինքն որևիցե մեկը այս շրջանակներում դուրս չի մնա ուշադրությունից, ուշադրություն, և կստանա այն բժշկական օգնությունը,
vorin համապատասխանում է իր վիճակը։ Հիմա այնտեղ անվտանգ է ամեն ինչ։ Հիմա այնտեղ անվտանգ է, հիմա այնտեղ կատարվում են վիրահատություններ, բոլոր այն թերությունները, որոնք գրանցված են, դրանք վերացված են, այնտեղ կատարվում են վիրահատություններ եւ մենք համոզված ենք, որ այլևս կարծում եմ շատ սպառիչ պատասխան է։ Եվ նորից եմ ուզում ասել, մենք Հայաստանում ենք, Հայաստանի Հանրապետությունը մենք ուզում ենք կրկնել ներհիվանդանոցային վարակները, դրանք տարբեր աշխարհի տարբեր անկյուններում արձանագրված դեպքեր են։ Այս մեկ անգամ արձանագրվեց Քաջարանը։ Հասկանալի է։ Ռեժիսորը հուշում է, որ մենք ունենք հեռախոսազանգ արդեն, հեռուստադիտողը սպասում է։ Ալո։ Բարև ձեզ, բժիշկ ջան։ Մի փոքր բարձր։ Ինչ կապի են արել։ Ասում են, որ լյարդդ մեծացած է, հետո ողնաշարի պրոբլեմ ունեմ, օր բան աղիքներս, ստամոքսս, բոլոր օրգանները ցավում, ամիջ գիտեմ, ողնաշարից կլնի է ցավը, լյարդս, էս կողքերով ցավում է։ Մեկ ու վեց, հետո 5 սանտիմ ասեցին մեծացած է, իսկ պոլիկլինիկային, որ սոնոգրաֆիա են անում, ասում են, ոչ մի բան չկա, հետո ուռում եմ, ձեռքերիս ուռում, ոտքերս, սիրտս էլ այդքան լավ չի։ Մի տեղ ստուգել էին, ասել են դիլատացիա ունես, հետո 35 պուլսս, հիմա էլ 55, չգիտեմ, վիճակս էն չի, զոբել ունեմ, 2 սանտիմ, շնորհակալություն։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցի համար։ Ես ուզում եմ ասել, որ դուք մի անհատ եք, որքան ես հասկացա, որ ունեք տարբեր օրգանների աղտահարումներ։ Ես որպես լյարդաբան պետք է ճշտեմ, ձեր լյարդը առաջնային է աղտահարված, թե կարող է լինել բոլոր այն հիվանդությունների արդյունքում, որոնք դուք նշեցիք, սիրտանոթային համակարգ, վահանագեղձի հիվանդություն։ Այդ իսկ պատճառով խնդրեմ, դուք կարող եք գալ Նորք ինֆեկցիոն հիվանդանոց լյարդաբանական բաժամունք, ես կարող եմ տալ կտրուկ պատասխան ձեր լյարդի աղտահարման պատճառը, առաջնային է թե երկրորդային։ Որքան ես հասկացա, ձեզ մոտ երկրորդային աղտահարում է գնում։ Շնորհակալություն։ Նույնպես այս պահին հեռախոսազանգ ունենք բժշկուհի, փաստորեն նախորդ հիվանդին պետք է անպայման հետազոտվել, հետազոտվել վերջնական ախտորոշման համար։ Լսենք հեռուստադիտողին։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ, ուրեմն մի 2 շաբաթ առաջ իմ տղայի մոտ հայտնաբերել են Արյան Անասի միջոցով հեպատիտ B, ու բժիշկ ասաց հնարավոր է հերքվի, հնարավոր թե ես որտեղ կարող եմ անալիզներ նորից տանք ու ինչ անալիզներ, որ իմանանք իրական հեպատիտ B թե հերքվում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նորից կարող եք դիմել ինֆեկցիոն հիվանդանոց, մենք վերջնական պատասխան կտանք։ Ձեր տղան իսկապես վարակվել է, ձեր տղան իսկապես ներկայումս ունի ինֆեկցիա, եթե ունի ինֆեկցիա, այն բուժման կարիք ունի, թե ոչ, խնդրեմ, կարող եք գալ Նորք ինֆեկցիոն հիվանդանոց, դիմել լյարդաբանական բաժամունք, դուք կստանաք սպառիչ պատասխան։ Իսկ հնարավոր է, որ մեկ լաբորատորիայում ցույց տա անալիզի պատասխանը, որ կա այդ վարակը, մյուսում ոչ, երբեմն լինում են նման դեպքեր, որ մարդիկ երկմտանքի մեջ են ընկնում։ Երկմտանքի մեջ մտնելու կարիք բոլորովին չկա, կա տարբեր անալիզների զգայնության, տարբեր զգայնություններ, և կոչվում է այսպես կոչված կեղծագծուլ ագլուցինացիա, այնպես որ եթե մեկ լաբորատորիայում հաստատվում է, ապա անպայման դա պետք է վերահաստատվի երկրորդ լաբորատորիայում, որովհետև հաստատել վիրուսային հեպատիտ B կամ վիրուսային հեպատիտ C դա լուրջ ախտորոշում է և պետք է դրանով զբաղվել, դրա համար ավելի լավ է մեկ կամ երկու անգամ ավելի հետազոտվել վերջնական ախտորոշումը ճշտելու համար։ Այո, հնարավոր է մեկ տեղում լինի դրական, դա կոչվում է կեղծ դրական, մեկ այլ տեղում դա շղթվի։ Բժշկուհի, այս պահին ունենք հարց ինտերնետով, և հեղինակը գրում է, եթե դառնություն եմ զգում բերանում և սրտխառնոց եմ ունենում, բայց լյարդի կողմում ցավեր չեմ ունենում սովորաբար, հնարավոր է այնուամենայնիվ դա կապված լինի լյարդի պրոբլեմի հետ։ Առավել քան դա բնորոշ է աղեստամոքսային տրակտի աղտահարմանը, հատկապես ստամոքսի լորձաթաղանթի բորբոքմանը, բայց դժվարություն չի լինի,
եթե լյարդը նույնպես հետազոտվի, այդ երկու ախտանիշները շատ բնորոշ չեն լյարդի ախտահարմանը։ Բոլոր դեպքերում, եթե քիչ թե շատ կասկածի տեղիք է տալիս, ապա կարելի է հետազոտվել լյարդի համար։ Հասկանալի է։ Մենք խոսեցինք ախտանշանների մասին, հիմա խնդրում եմ ասեք, թե ինչպես է ի վերջո ախտորոշվում հեպատիտը։ Նախորդ հեռուստադիտողի հարցից պարզ է, որ արյան հետազոտությունը դա հաստատում է, իսկ կան այլ միջոցներ նույնպես, որ այսօր կիրառվում են հեպատիտի ախտորոշման։ Վիրուսային հեպատիտների, հատկապես B-ի և C-ի ախտորոշման կոմպլեքսային հետազոտության պլան գոյություն ունի։ Վերջնական ախտորոշումը դրվում է կոմպլեքսային հետազոտության արդյունքում։ Դա այդ կոմպլեքսային ախտորոշման մեջ ընդգրկվում են լյարդի բիոքիմիական տվյալները, լյարդի գործիքային հետազոտության տվյալները, այսպես կոչված շրջաբանական ինֆորմացիան, այսինքն վիրուսային շրջաբանական վիրուսային անալիզները այս կոմպլեքսային հետազոտությունների արդյունքում մենք հաստատում ենք կամ ժխտում ենք։ Հաստատման դեպքում մենք տալիս ենք սպառիչ պատասխան։ Ներկայումս հիվանդը համարվում է ինֆեկտված, թե ոչ։ Ներկայումս հիվանդը կարիք ունի բուժման, թե դիսպանսեր հսկողության։ Եթե բուժման կարիք ունի, ապա ինչ ծավալով բուժում պետք է սկսել։ Հասկանալի է։ Բժիշկ, մեր դիսպանսեր հսկողությունում կան երեխաներ, այսինքն բնականաբար կան, շատ են այսօր վարակված երեխաների։ Բարեբախտաբար երեխաների վարակվածությունը ցածր մակարդակի վրա է գտնվում և հեպատիտ B-ով և հեպատիտ C-ով։ Ինչպես ես նշեցի, 99 թվականից արդեն կատարվում է պատվաստումը նորածիններին, շարունակվում է 1 ամսականում, շարունակվում է 6 ամսականում, միայն 3 պատվաստանյութի ներարկումը համարվում է լրիվ իմունական խարգելում, եթե 1 արվի, մնացածները չարվի, համարում ենք, որ դա կանխարգելում չի արված։ Եվ վերջին տարիներին ընդամենը նշում ենք, որ հազվադեպ են այն դեպքերը, որոնք միջև 14 տարեկան երեխաները ունեն վիրուսային հեպատիտ B-ի վիրուս։ Այնուամենայնիվ ունենք երեխաներ, որոնք վարակված են իսկապես։ Դրանք այն երեխաներ են, որոնք կամ պատվաստանյութ չեն ստացել, կամ ստացել են ոչ լրիվ ծավալով, կամ այսպես կոչված ներարգանդային վարակելություն է գնացել։ Այսպիսի մի հարց ունենք այստեղ, ասում է հեպատիտ C-ից հնարավոր է ժառանգական այնպիսի փոփոխություններ լինեն, որ երեխայից նույնպես փոխանցվի այդ խնդիրը։ Ես կարող եմ հանգիստ երեխա ունենալ։ Հարցը մի քիչ ճիշտ չի տրվում, եթե տվյալ անհատը կինը, որը վարակված է հեպատիտ C-ով, տղամարդ է գրողը, տղամարդը եթե ունի սովորաբար երեխան վարակվում է վարակված մորից, ոչ թե վարակված հորից, այսինքն եթե տղամարդը վարակված է, բայց կինը վարակված է, իրենք կարող են հանգիստ ունենալ երեխա, որը որ չի ինֆեկտվի հեպատիտ C-ով։ Ինչ վերաբերվում է կնոջը, ապա նույնիսկ կնոջ վարակված լինել դեռ հակացում չի ամուսնանալու և հղիության համար, որտեղ բարեբախտաբար շատ քիչ տոկոս դեպքերում է ներարգանդային հեպատիտ C վիրուսը վարակված մորից անցնում երեխային։ Դա կախված է արդյոք տվյալ մայրը վարակված է նաև մարդու իմունոդեֆիցիտային վարակով, թե ոչ, միավով կամ ձիահով, և երկրորդը դա կախված է մոր մոտ վիրուսի քանակությունից։ Եթե դրանք քիչ են և միավ և ձիավ չկա, ապա վարակելությունը հասնում է ամենանվազագույնի։ Ընդհանուր առմամբ 3-5% է վարակված մորից երեխային փոխանցվում վիրուսը, բայց դա ժառանգականություն չէ, դա փոխանցում է։ Հասկանալի է։ Տիկին Խազինյան, լսենք մեր հաջորդ հեռուստադիտողին։ Ալո, բարև ձեզ, ես խոսում եմ քաղաքական անվճար բժշկական կենտրոնի, որոնք ախտանշում են հեպատիտ B-ի առկայությունը կամ C-ի, և որքանով է ճիշտ վակցինացիա անել, ասենք, մեծահասակներին, էլի։ Շնորհակալություն։ Արվում է Հայաստանում, թե ոչ, և ինչ արժի այդ հետազոտությունը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Ես ճիշտ հասկացա հարցը։ Հետազոտությունն ինչ արժեք, կան անվճար հետազոտության վայրեր Հայաստանում, և մեծահասակներին նույնպես պատվաստում կարելի է անել, թե դա պետք է հենց մանկական տարիքում անել։ Շատ բարի, ես որքան գիտեմ, անվճար հետազոտության որևիցե կենտրոն գոյություն չունի, բայց այս կամ այն կենտրոնում հատկապես հեպատիտների դեմ պայքարի օրի և իրազեկության օրվա կապակցությամբ կազմակերպվում են ակցիաներ, դա մեր կողմից էլ է արվել, և Նորք ինֆեկցիոն հիվանդանոցի, և Պրոմտես լաբորատորիայի կողմից անվճար հետազոտություններ են արվել։ Կարծում եմ, որ ևս պատրաստվում է անվճար հետազոտություն, խոսքը վերաբերում է միայն հեպատիտին, գալիք հեպատիտների դեմ պայքարի և իրազեկության օրվա կապակցության, հուլիսի 28-ին նախորդ կհայտարարվի այդ մասին։ Ինչ վերաբերվում են այդ գնային արժեքներին, ես հիմա բոլորովին պատրաստ չեմ դրան պատասխանելու, բայց եթե չեմ սխալվում, տարբեր 4000-ից դա չի անցնում այս կամ այն թե հեպատիտ B-ին, թե հեպատիտ C-ի ախտորոշման համար։ Ինչ վերաբերվում է պատվաստմանը, օրենքով պետք է ռիսկի խմբի բոլոր մեծահասակները պատվաստվեն։ Օրինակ, հիվանդները գնում են հեմոդիալիզի, պատրաստվում են հեմոդիալիզի, նրանք պետք է պատվաստվեն, նոր գնան հեմոդիալիզի, որովհետև հեմոդիալիզը այն բժշկական միջամտություն է, որտեղ պարակելությունը բավականին բարձր թվերի վրա է գտնվում։ Հիվանդները ունեն օնկոհեմատոլոգիական այս կամ այն ուռուցքային խնդիրները, նրանք պետք է գնան քիմիոթերապիայի, նրանք պետք է լուրջ բուժման գնան, նրանք պետք է պատվաստվեն։ Եվ վերջապես մարդիկ, ովքեր ուզում են պատվաստվել Հայաստանում, այո, իրենք կարող են պատվաստվել, տարիքի հետ դա ոչ մի նշանակություն չունի, կարող են պատվաստվել։ Մենք ունենք իմունիզացիայի կենտրոն, կարող եք զանգահարել, հետո իմանալ, կարող եք գնալ և պատվաստվել այդ հետ։ Դա արդեն ձեր ցանկության հարց։ Ռեժիսորը հուշում է, որ մենք արդեն ունենք սպասող հեռուստադիտող։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն, քույրս վարակվել է աստնաբուժի մոտ հեպատիտ C-ով, բայց ինքը արտասահմանում է ապրում Ռուսաստանում։ Իրեն ասում են, որ իր հեպատիտ C-ն ամուր նստած է օրգանիզմում, ինչ-որ որոշակի բուժում չեն նշանակել, ես չեմ հասկանում, իսկ մեզ մոտ անհանգստացան այդ վերաբերյալ։ Մենք ինչ կարող ենք անել այդ դեպքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, ես դժվարանում եմ ուրիշ երկրի համար պատասխան տալ, հավանաբար այնտեղ կա վիրուսակրություն և ոչ թե հիվանդություն, նման դեպքում խիստ անհանգստանալու կարիք չկա, բոլոր դեպքերում ըստ գործող կանոնակարգի բոլոր վարակվածները համարվում են թեկնածուններ հակավիրուսային բուժման, և եթե այնտեղ լրիվ հետազոտվել է և գտնում են, որ դեռևս ինքը հակավիրուսային բուժման կարիք չկա, այսինքն նրանք որոշել են լյարդի հյուսվածքի ախտահարման մակարդակը, նրանք որոշել են բիոքիմիական տվյալները, որոնք նորմալ սահմանում են, նրանք որոշել են գործիքային հետազոտություններով չկա լյարդի և փայծախի մեծացում և փոփոխություններ, այստեղ անհանգստանալու կարիք չկա, դեռ կարելի է սպասել, մինչև կհասունանա, ոչ շատ խորանա, կհասունանա ճիշտ հակավիրուսային բուժման ժամանակը, պահը, և կսկսեն հակավիրուսայինը։ Այստեղից ուրիշ երկրի համար պատասխան տալու, առավել ևս մենք չգիտենք ինչ հետազոտություններ է անցել այնտեղ, դժվար է ասել։ Հասկանալի է, գուցե եթե ավելի մանրամասն պատասխան է պետք ձեզ մոտենան կամ զանգահարեն… Որևից մի խնդիր չկա, կարող են քրոջ տվյալներով մոտենալ ինձ, ավելի կոնկրետ մենք կարող ենք խոսել հենց հիվանդանոցում։ Նսենք նաև հաջորդ հեռուստադիտողին, Տիկին Ղազինյան, ալո։ Բարի ձեզ, Բուշկույն, ընդրում եմ իմ հարցին պատասխանեք, ես արդեն 14 տարի է, 15 տարի է ունեմ շաքարային դիաբետ, ինձ մոտ լյարդը մեծացած է էխոյի ասացի հիման վրա, օրերս եմ նկարվել, ինձ ասել են, որ լյարդը մեծացած է և ճարպակալած, խնդրում եմ ինձ ասեք, ես ինչ կարող եմ անել, մի տարի առաջ 3 ամիս օգտագործել եմ Ռեզալյուտ Պրո դեղամիջոցը, հիմա ինձ խորհուրդ տվեք, որ դեղամիջոցը կարող եմ օգտագործել, որպեսզի լյարդիս վիճակը ոչ թե բարելավի, այդ դեպի վատը չգնա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն համար, իհարկե
դուք չունեք հեպատիտ B, դուք չունեք հեպատիտ C, եթե չի արվել անպայման դա կատարվի, որովհետև դիաբետով հիվանդները համարվում են ռիսկի այն խումբը, որոնք կարող են հաճախ վարակվել հեպատիտ C-ով։ Խորհուրդ եմ տալիս անպայման հետազոտվել հեպատիտ B-ի, հատկապես հեպատիտ C-ի համար։ Երկրորդը, շաքարային դիաբետով հիվանդների մոտ, որպես կանոն, լյարդը ախտահարվում է երկրորդային, այսինքն լյարդում զարգանում է լյարդային բջիջների ճարպակալում, և դա կարող է տալ լյարդի մեծացում, կարող է տալ նույնիսկ լյարդի ֆունկցիայի խանգարումներ։ Միակ բուժումը ճիշտ ստանալ դեղորայքը, շաքարը պահպանել նորմալ թվերի վրա, ապահովել ֆիզիկական ակտիվությունը, որովհետև լյարդի ճարպակալման հիմնական ուրեմն պահանջները սրանք են, և ճիշտ սնունդ կազմակերպել։ Իսկ եթե լյարդի մեծացումը ուղեկցվում է նաև լյարդի բիոքիմիական ցուցանիշների փոփոխությամբ, ապա կան լյարդային բավականին պրեպարատներ, որոնք տարվամեջ 1-2, ինչու ոչ 3 անգամ կարող եք դուք ստանալ, թե ներերակային, թե խմելու ձևով, և կանխարգելել լյարդի հետագա վատացումը, որը արդյունք է ձեր հիմնական ախտահարման, հիմնական հիվանդության, այսինքն դա արդյունք է կրած դիաբետի։ Հասկանալի է։ Իհարկե, նախապես խորհրդակցելով իր դիաբետի բժշկի հետ և լյարդաբանի հետ։ Բժշկուհի, սա այն դեպքն էր, երբ լյարդի խնդիրը կարող էր, իհարկե, ոչ հեպատիտը, այստեղ պարզապես մեծացում էր տեղի ունեցել, դուք նշեցիք, որ B և C հնարավոր է և չլինի, այլ հիվանդության հետևանք լինի։ Այսօր մինչև մեր եթերը ես մասնակցում էի փոքր մի սեմինարի, իրական աշխարհ, իրական մարդիկ, հասարակական կազմակերպությունը միավ DIA-ի խնդիրներով է զբաղվում, և լրագրողների համար հերթական սեմինար էր կազմակերպել, և այնտեղ այսպիսի հարց հնչեց. Ինչ կարող է լինել DIA-ի հետևանքով, նրանք ստուգում էին լրագրողների գիտելիքները, և քննարկման մեջ մտավ նաև հեպատիտի թեման, ու սեմինարավարը հարցրեց. Հեպատիտը ձեր կարծիքով վերջնականապես բուժվում է, թե ապաքինում է ընդամենը գնում։ Հիմա անցնենք հենց բուժման հարցին։ Ինչ է առաջարկում ժամանակակից բժշկագիտությունը հեպատիտ A, B, C ունեցող մարդկանց, և որքան արդյունավետ են այդ միջոց մեթոդները։ Հեպատիտի համար ընդամենը մեկ նախադասություն, նույնիսկ եթե հեպատիտան համարվում է ինքնա լավացումով ինֆեկցիա, այսինքն ինքը համարվում է բուժելի հիվանդություն, իհարկե կյանքի ընթացքում կարող են լինել դեպքեր, այսպես կոչված կայծակնային կամ ֆուլմինանտ դեպքեր, երբ հեպատիտ A-ն ավարտվում է լյարդային կոմայով, դրանք շատ հազվադեպ են, շատ ծանր են, և տվյալ հիվանդները պետք է լինեն անպայման հիվանդանոցում։ Ինչ վերաբերում է հեպատիտ B-ին և C-ին, ուզում եմ սկսել հեպատիտ C-ից։ Հեպատիտ C-ն ամբողջ աշխարհում այսօր համարվում է բուժելի հիվանդություն։ Ես չեմ խոսում գնացուցակի մասին։ Որտեղ հայտնի է, որ դա ամենաթանկ հիվանդություն է։ Ես ասում եմ, այն համարվում է բուժելի հիվանդություն 100%-ով, առավել ևս տարեց տարի, օրեց օր ավելանում են այն նոր պրեպարատները, որոնք հակավիրուսային էֆեկտիվությունը հասցնում են մինչև 100%-ի։ Թե դա երբ կհասնի մեզ մոտ, իհարկե արվում է ամեն ինչը, որ դա արվի։ Առայժմ ցավոք սրտի դեռևս հակավիրուսային պրեպարատների համար վճարում է ինքը հիվանդը, պետական աջակցություն դեռևս չկա, բայց աստիճանաբար վերջերս դիագնոստիկայի առումով, ախտորոշման առումով պետական աջակցություն կամաց-կամաց լինում է, բայց դեռևս հակավիրուսային պրեպարատները, որոնք այդքան թանկ արժեք են, դեռևս պետք է ժամ։ Ես մեկ անգամ եմ ասել, դա կախված է լրիվ հետազոտության արդյունքից, հիվանդները կարող են ստանալ 16 շաբաթ, կարող են ստանալ 72 շաբաթ, կարող են ստանալ 48 շաբաթ կամ 24 շաբաթ, դա կախված է հետազոտության արդյունքներից, դրանք զուտ մասնագիտական խնդիրներ են։
Երբ որ խոսքը վերաբերվում է գեպատիտի բուժումը, իհարկե կոմբինացված պեգասիսով և ռիբավիրինով, բայց հիմա աշխարհում գոյություն ունեն նորագույն պրեպարատներ, որոնք ընդամենը խմելու ձևով են, ընդամենը 12 շաբաթ և իհարկե էֆեկտիվությունը շատ ավելի բարձր թվերի վրա է գտնվում, քան մեկ տարվա տևողությամբ հակավիրուսային բուժումը։ Դուք ուզում եք իմանալ բուժումը մոտավորապես 6000-ից, եթե դա 16 շաբաթյա բուժում է, մինչև $15,000-20,000 հակավիրուսային բուժման ամբողջ տևողությանը։ Ինչ վերաբերում է նորագույն պրեպարատներին, որոնք ընդամենը խմելու ձևով են, բայց ավելի թանկարժեք են, 80-ից մինչև $100,000 12 շաբաթվա համար, բայց էֆեկտիվությունը հասնում է համարյա 100%-ի։ Ինչ վերաբերվում է հեպատիտ B-ին, մենք պարբերաբար անդրադառնանք նաև հեպատիտ B-ին, ապա հեպատիտ B-ն այսօր համարվում է կառավարելի, բայց դեռևս ոչ բուժելի։ Հեպատիտ B-ի բուժման նպատակը ամբողջ աշխարհում համարվում է կանխարգելել բոլոր այն բարդությունները, որոնք կարող են ավարտվել մահացությամբ։ Խոսքը վերաբերում է լյարդի ցիրոզին, խոսքը վերաբերում է լյարդի առաջնային ուռուցքին։ Այսինքն, եթե հեպատիտ B-ն ակտիվ ստադիայում է, բուժման նպատակը ակտիվ ստադիան փոխանցել պասիվ ստադիայի, որպեսի հետագայում չզարգանան որևիցե բարդություններ, որոնք կարող են ավարտվել մահացությամբ։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ բժշկուհի, կրկին շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք և եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Այսօր այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր լյարդաբան Հասմիկ Ղազինյանը, խոսում էինք հեպատիտների մասին։ Պահպանեք հիգիենայի տարրական կանոնները, հաճախ լվացեք ձեռքերը օճառով, մի կերեք չլվացված կամ վատ լվացված միրգ ու բանջարեղեն, զգուշացեք արյունային ցանկացած գործողությունից, կլինի դա բժշկական հաստատությունում, տանը, թե գեղեցկության սրահում, երբեմն մեկ ներարկումը կամ եղունգների մշակման մեկ գործողությունը անգամ բժիշկների հավաստմամբ կարող են լինել ճակատագրական։ Գրանցեք մեր հեռախոսահամարը 54-89-34, նախապատրաստեք ձեր հարցերը ոսկրամկանային համակարգի խնդիրների մասին, վաղը հյուրընկալելու ենք բժիշկ վնասվածքաբանի։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։